Я хочу помолиться. Ուզում եմ աղոթենք։ Небесный Отец, во имя Иисуса, Երկնային Հայր Հիսուսի я անունով прихожу к Тебе сегодня. գալիս եմ քեզ Я այսօր։ спрашиваю, чтобы Ты дал мне способность проповедовать Խնդրում եմ, эту որ դու проповедь. ունակություն տաս ինձ քարոզելու այս падգամը Я приглашаю присутствие Святого Духа, եւ հրավիրում եմ Սուրբ Հոգու ներկայությունը այս вайրի մեջ։ поэтому во имя Иисуса Եվ дրա համար Հիսուսի անունով я молюсь, чтобы Ты благословил աղոթում եմ, որ դու օրհնես это слово, այս խոսքը, косни нашей жизни, հպվիր մեր կյանքերին, чтобы Ты мог использовать нас որպեսզի дու կարողանաս օգտագործել մեզ во имя Иисуса. Հիսուսի անունով։ Аминь. Аминь. Аллилуйя. Хорошо, моя тема сегодня, мой предмет сегодня – это верность. Այսօրվա падգամը, այսօրվա թեման, որի մասին ես ուզում եմ խոսել, կոչվում է հավատարմություն։ Люди, я верю, без сомнения, мы живем в последние дни. Անկասկած ես վստահ եմ, որ մենք ապրում ենք վերջին օրերի Пришествие մեջ։ Иисуса очень-очень Եվ близко. Հիսուսի գալուստը շատ մոտ է։ Если мы посмотрим на мировое событие сегодня, Եթե մենք այսօր նայենք աշխարհի իրադարձություններին, это очевидно. ակնհայտ է։ На то, что которое происходит в Այն ինչ Америке, տեղի է ունենում Ամերիկայում, Дальний Восток, Մերձավոր Արևելքում, Иран, Израиль, Պարսկաստանում, Իսրայելում, Ռուսաստանում, Китай и Тайвань. Չինաստանում, Аминь. Люди, пришествие очень близко. Аминь. Я очень Հիսուսի գալուստը շատ մոտ скоро է։ он придет. Ես հավատում եմ, որ նա И շատ мы շուտով будем с գալու ним է навсегда. եւ մենք հավիտյան կլինենք նրա Поэтому հետ։ я верю, люди, Դրա верность համար ես հավատում եմ, это որ очень важный предмет сейчас. հավատարմությունը շատ կարևոր է Если мы այսօր։ хотим, чтобы Бог, Он защищал нас, Եթե մենք уզում ենք, որ Աստված պաշտպանի это մեզ, важно, чтобы мы будем շատ верными. կարևոր է, որ մենք լինենք իրեն հավատարիմ։ Иисус, Он писал письмо к церкви в Филадельфии. Հիսուսը Փիլադելֆիայի եկեղեցուն նամակ է գրում։ Это в книге Откровения, Դրա մասին գրված է Հայտնության գրքում։ 3 глава, 10 стих. Հայտնության 3-րդ գլուխ Это верная церковь. Это 10-րդ խոսք։ это верная церковь. Он сказал им: Փիլադելֆիայի եկեղեցին Я շատ հավատարիմ сохраню էր։ тебе от година искушения, от година искушения, который придет на все землю, который испытает живущих на землю. Հիսուսն ասում է Փիլադելֆիայի եկեղեցուն, որ ես քեզ կպահեմ այն փորձության ժամիցը, որ գալու է այս աշխարհի վրա, որ փորձե երկրի երեսի վրա Он сказал, что բնակողներին։ Он будет сохранить их. Նա ասաց, որ կպահի այդ Я верю մարդկանց։ это, потому что они были Եվ ես верными. վստահ եմ, ինչու Հիսուսը կպահի, որովհետև նրանք հավատարիմ էին։ Аллилуйя, аллилуйя. Поэтому я верю сегодня, люди. Եվ ես հավատում եմ, Бог, Он построит верную церковь. Աստված կառուցում է հավատարիմ եկեղեցի։ И если мы будем верными, Եվ եթե մենք լինենք հավատարիմ, там нет ограничения то, что Бог, Он может делать ապա в нас սահմանափակում չկա, թե ինչ Для нас կարող է անել Աստված и через մեզանում, нас. մեզ համար եւ մեր միջոցով։ Верность – это очень большая тема. Հավատարմությունը շատ ծավալուն, շատ մեծ падգամ է։ Я хочу поделиться некоторые из их истины с вами сегодня. Եվ մի քանի ճշմարտություններ уզում եմ կիսվել ձեզ հետ այսօր։ Верность является величайшим ключом к тому, чтобы искрывать Божье благословение в наших жизнях. Հավատարմությունը հանդիսանում է կարևորագույն բանալի, որպիսի բացվեն Աստծո օրհնությունները найти մեր наше призвание и կյանքում, եւ որպիսի служение. մենք гտնենք մեր կոչումն ու В ծառայությունը։ притчах 28-20 стих мы читаем. Առակաց 28-20-ում մենք կարդում ենք. Русский перевод говорит: верный человек будет пребывать в благословениях. Ռուսերեն թարգմանության մեջ ասում է, որ հավատարիմ մարդը կապրի օրհնությունների Английский մեջ։ перевод говорит: верный человек будет изобиловать в благословениях. Մեզ մոտել է այդպես, ինչպես անգլերենում գրված է հավատարիմ մարդի օրհնությունները շատ են։ Что написано на То армянском? же самое, что в английском. Английском, аллилуйя, английском самый лучший перевод. Аминь. Бог не только благословляет нас, как мы верны, Ոչ միայն օրհնում է մեզ, երբ որ մենք Он հավատարիմ благословит нас այլև նա обильно. առատապես է օրհնում մեզ։ Аминь. Но на греческом и еврейском
Եբրայերեն եւ հունարեն Слово Лезвом. верность означает. հավատարմություն կամ հավատարիմ նշանակում է Во-первых, надежный. Առաջին հերթին հավատարիմ նշանակում է հուսալի Люди и Господь, они могут доверять нас. Այսինքն եւ Աստված եւ մարդիկ կարող են վստահել Это означает, Высали мы մարդկանց. будем делать то, что мы говорим и мы обещаем. Դա նշանակում է որ մենք կանենք այն ինչ խոսում ենք եւ խոստանում И мы будем выполнять наши обязанности и наши ответственности. Եվ մենք կկատարենք մեր բոլոր պարտականություններն ու Если я скажу вам, պատասխանատվությունները что я позвоню тебе завтра утром 10 часов, я буду делать так. Եթե ես քեզ ասեմ, որ վաղը առավոտյան կզանգահարեմ քեզ ժամը 10-ին, ուրեմն ես ժամը 10-ին պետք է անեմ դա։ Аминь. То, что мы говорим, мы Այնինչ մենք делаем. ասում ենք, մենք пիտի հավատարիմ լինենք մեր ասածի Это ваше մեջ։ переживание сегодня? Արդյոք դու այդպեսին ես այսօր։ Это важно, люди. Կարևոր է սա։ Это также значит, мы умеем хранить тайны. Նաև դա նշանակում է, որ մենք ունակ ենք կամ կարողանում ենք գաղտնիք պահել։ Если кто-то поделится что-то с Եթե нами, ինչ որ մեկը գալիս եւ կիսվում է мы քեզ не հետ, будем говорить всем об մենք этом. բոլորին դա չենք ասի։ Особенно из секреты. Հատկապես գաղտնիքները Библия говорит, верный человек таит дело. Արակած գրքում գրված է, որ հավատարիմ մարդը բանը ծածկել գիտի, այսինքն գաղտնիքը պահել գիտի։ Я задаю вам вопрос. Ուզում եմ հարց տալ ձեզ։ Люди могут доверять на тебе? Արդյոք մարդիկ Хранить. կարող են վստահել քեզ, արդյոք дու գաղտնապահ ես։ Аминь. Аллилуйя. Следующее это честность. Հաջորդը ազնվություն։ Верные люди, они честные. люди. Հավատարիմ մարդկանց բնորոշ է Честность ազնվությունը։ это очень большой предмет. Ազնվությունը նույնպես շատ մեծ падգամ է։ В притчах 14:5 сказано: Արակած 14-ի 5-ում верный ասված է. свидетель не лжет. Հավատարիմ վկան երբեք չի ստում։ Быть честным означает, что мы правдивы, Լինել ազնիվ նշանակում է мы не будем արդար, красть, որ դու չես գողանա երբեք, лгать или երբեք преувеличивать. չես преувеличивать. ստի եւ երբեք չես ճոխացնի, ավելացնի ինչ որ баны վրա։ Аминь. Люди, они могут доверять на нас с финансами. Մարդիկ կարող են վստահել մեզ իրենց գումարները։ Аминь. Также это также может относиться с нашими отношениями. Դա նույնպես վերաբերվում է մեր հաղորդակցությանը մարդկանց հետ։ Особенно, когда мы приводим время с противоположным полем. Հատկապես այն ժամանակ, երբ որ մենք գործ ենք ունենում կամ ժամանակ ենք անցկացնում հակառակ սեռի ներկայացուցիչի հետ։ Ну, в-третьих, Երրորդը, верность означает стабильность. հավատարմություն նշանակում է կայունություն։ Мы стабильны. Մենք կայուն ենք։ Люди могут полагаться на нас, Մարդիկ կարող են հուսալ մեզ и мы վրա всегда եւ будем վստահել там, մեզ։ когда они Եվ нуждаются в нас. Մենք կլինենք այն ժամանակ, երբ մարդիկ Мы не դրա будем կարիքն ունեն։ меняться или Մենք колебаться. երբեք չենք փոխվում եւ չենք Однажды, դադարվում։ один день мы приходим, однажды мы не ходим. Այդպես չի Другой день мы не լինում ходим. հավատարիմ մարդու կյանքում, որ մի օր կգնա, մյուս օրը չի գնա։ Аминь. Верные, Հավատարիմ верующие, մարդը, հավատարիմ հավատացյալը, они стабильные люди. նրանք каюн մարդիկ են։ Мы знаем, что они всегда приходят, если они... Մենք գիտենք, համոզված ենք, որ նրանք միշտ հավատարմորեն գալիս են։ Сегодня здесь у нас есть верные люди. Այսօր այստեղ հավաքվել են հավատարիմ Поэтому, մարդիկ։ может быть, это слово Прямо- это для тех, которые не пришли сегодня. Գուցե այս խոսքը վերաբերվում է այն մարդկանց, ովքեր այսօր այստեղ Но չեն։ есть люди, которые очень редко приходят в церковь. Կան մարդիկ, որոնք շատ հազվադեպ են галիս եկեղեցի։ Пастор, он не знает, если в это воскресенье они приходят или нет. Հովիվը չգիտի այդ Կիրակի օրը նա եկավ, Иногда թե приходит, չեկավ։ иногда не приходит. Մի օր գալիս է եւ մի օր Люди, չի это գալիս։ важно, что мы будем Շատ կարևոր է, որ стабильными. Аминь. մենք լինենք Если կայուն ты не մարդիկ։ можешь приходить в церковь, Եթե դու չես կարող գալ այսօրը ты будешь եկեղեցի, сказать кому-то об этом. դու անպայման ինչ որ մեկին Должен быть կներկայացնես, причина. Аминь. քո պատճառը Это կներկայացնես, не только касается нашей церкви, это также нашей домашней группы.
Ոչ միայն ընդհանուր Домашняя եկեղեցուն է դա վերաբերվում, այլ նաև տնային խմբակներին։ Мы знаем, что верные люди, они Մենք постоянно գիտենք, они որ приходят. հավատարիմ մարդիկ միշտ галիս են։ Аминь. Это Ամեն։ очень важно. Սա շատ կարևոր է։ Мы всегда можем полагаться на Եվ մենք них. միշտ կարող ենք հույս дնել այդ մարդկանց Но վրա։ верность – это природа Հավատարմությունը Бога. դա Աստծո բնույթն է, Есть էությունն է много Աստծո։ стихов, которые говорят о Կան верности շատ Бога. բազմաթիվ խոսքեր Աստվածաշնչում, որոնք ապացուցում են դա։ Вот почему в глазах Бога Ահա թե ինչու Աստծո աչքերում верность очень важна. հավատարմությունը չափազանց կարևոր Потому է, что Он верный Бог. որովհետև Աստված հավատարիմ Աստված է։ 1 Коринфянам 1 глава 9 стих. Առաջին Կորինթացիների առաջին Верен գլուխ Бог, который мы Իններորդ խոսք։ призваны. գրված է, որ հավատարիմ է Աստված, որի ձեռով մենք կանչվեցանք։ Это Его природа. Դա իր բնույթն է, իր Это էությունն один է։ из высших атрибутов Бога. Դա բարձրագույն որակավորումներից է Աստծո։ Так же, как Бог есть любовь или милостив, Ճիշտ այնպես ինչպես Աստված սեր է եւ Աստված Он գթառատ է, верен. այնպես էլ նա հավատարիմ է։ Плач Еремия, Երեմիայի ողբեր 3 глава, 23 стих. Երրորդ գլուխ 23 խոսք։ Вы знаете эти местописания? Դուք Велика երևի թե կարդացել եք դա։ твоя. Գրված է, որ մեծ է քո Бог не հավատարմությունը։ только верен, Он Նա ոչ очень միայն верен. հավատարիմ է, այլ նա մեծապես հավատարիմ է։ Есть, мы читаем в Псалом 36, 5 глава, это на английском говорится. Սաղմոս Господи, 36-ի верность 5-ում Твоя до небес. 36-ի 5-ում գրված է, որ Տեր քո հավատարմությունը, մեր թարգմանության մեջ գրված է քո ողորմությունը, բայց անգլերենում գրված է քո հավատարմությունը մինչև երկինք է հասնում։ Аминь. 1 Петра, Առաջին Պետրոս 2 глава, 6 стих. Мы читаем. Առաջին Պետրոս 2-րդ գլուխ 6-րդ խոսք։ Верующий в Него не постыдится. Նրան հավատացողը երբեք չի ամաչի։ Это прекрасное местописание. Սա հրաշալի համար է։ Если мы հրաշալի верим в խոսք է։ Него, Եթե մենք իսկապես հավատում мы ենք никогда Նրան, не будем մենք постыдиться. երբեք չենք ամաչի։ Он всегда делает Ինչու, то, что Он որովհետև скажет. Աստված միշտ անում է այն, ինչ ասում է։ Аллилуйя, аллилуйя. Ամեն։ Иисуса Навин, 1 глава, 5 стих. Նավյան Հեսու առաջին գլուխ Бог 5-րդ сказал, խոսք։ не оставлю от тебя, не оставлю тебя. Այստեղ գրված է, որ ես քեզ չեմ թողնի եւ քեզ անտես չեմ անի։ Чтобы с нами не случилось, Бог Ինչ էլ որ մեզ всегда հետ պատահի, будет с нами. Աստված միշտ մեզ հետ է եւ անտես չի անում Это մեզ։ может быть слов для кого-то. Գուցե հենց այս խոսքը այսօր վերաբերվում է ինչ որ Бог մեկին։ никогда не оставит Իմացիր, тебя. որ Աստված երբեք քեզ չի Он թողնի։ никогда не покинет Նա покинет երբեք քեզ тебя. անտես չի անի, Он չի всегда լքի будет քեզ։ с Նա тобой. միշտ կլինի քեզ Даже հետ։ если ты приходишь через трудное время Նույնիսկ сейчас, եթե դու անցնում ես այսօր дժվար Бог ժամանակների хочет, чтобы միջով, ты знал сегодня. Աստված ուզում է, որ դու վստահ Он լինես, всегда с тобой. որ նա միշտ քեզ հետ է։ Аминь. Он никогда не Նա оставит, երբեք тебя. քեզ չի թողնի։ потому что Он Ինչու՞։ верный Որովհետև Бог. նա հավատարիմ Աստված է։ Аллилуйя. Аминь. Amen. Слава Богу. 2 Тимофея, 2 глава, Երկրորդ 12 Տիմոթեոս стих. երկրորդ գլուխ Написано. 19-րդ խոսք։ Аминь. Das не да. Если мы не верны, Он пребывает верен, ибо себе отречься не может. Երևի խոսքը ուրիշ է համարը։ 2 Тимофея, Այստեղ գրված է, որ եթե մենք անհավատարիմ ենք, ապա Աստված հավատարիմ է, որովհետև ինքն իրեն ուրանալ չի կարող։ даже если мы не верны, Նույնիսկ եթե մենք անհավատարմություն ենք ցուցաբերում, Бог пребывает верен. Աստված միշտ մնում է Его հավատարիմ։ верность не зависит Նրա от հավատարմությունը нашей верности. բոլորովին կախված չէ մեր հավատարմությունից։ Аминь. Аллилуйя. Хорошо. Он не может поступить иначе. Այլ կերպ նա չի կարող վարվել։ Он такой,
որովհետև Yes. Աստված այնպիսին է, ինչպիսին որ կա, նա հավատարիմ է։ Եվրեեմ 11:11. Եբրայեցիների 11:11 Միջը time Սարի Ջենը Ավրամը. մենք կարդում ենք Սարայի մասին, Написано там, Աբրահամի կնոջ մասին։ ибо узнала, что верен обещавший. Գրված է, որ նա իմացավ, որ հավատարիմ է Как խոստացողը։ она верила, потому что она читала Бога верным. Ինչու նա հավատաց Տիրոջ խոսքին, որովհետև նա համարում էր Աստծուն հավատարիմ Աստված։ Поэтому мы можем иметь веру в Бога, потому что Он верен. Դրա համար մենք պիտի հավատանք Աստծուն, քանի որ նա հավատարիմ է։ Поэтому важен не размер нашей веры, но размер Его верности. Կարևոր չէ, գիտեք, մեր հավատքի չափը, կարևոր է Աստծո հավատարմության Его չափը։ верности это Նրա намного հավատարմությունը выше, чем շատ ավելի наша բարձր է, вера. քան մեր հավատքը։ Поэтому Бог, я верю сегодня, Бог хочет Yes. исцелить больных. Հավատում եմ, որ Աստված այսօր уզում է բժշկել Он хочет հիվանդների։ спасти людей сегодня. Նա уզում է այսօր փրկել Он хочет մարդկանց։ совершать чудеса Նա сегодня. ուզում է այսօր հրաշքներ գործել։ Но основание чудеса, Բայց знамения и հրաշքների- движения Святого Духа, Հրաշքների եւ նշանների это не հիմքը основывается на нашей вере, չի հիմնված մեր հավատքի վրա, на Его верности. այլ հրաշքներն ու նշանները տեղի են ունենում Աստծո Как-то мы հավատարմության молимся պատճառով։ за вас сегодня. Երբ որ մենք այսօր աղոթենք ձեզ Ты համար, должен знать, что Бог, պետք Он է верен. իմանաս, որ Աստված հավատարիմ է Из-за Его верности եւ նրա հավատարմության ты շնորհիվ можешь исцелиться. դու կարող ես լինել բժշկված։ Аллилуйя! Ամեն։ Аминь. Даже если наша вера очень слабая, Նույնիսկ եթե մեր հավատքը տկար է, թույլ է, Его верности очень նրա сильная. հավատարմությունը շատ զորավոր է։ Аминь. Ամեն։ Он верный Бог. Նա հավատարիմ Աստված է։ Алло. Поэтому как-то мы получим откровение о Его верности. Դրա համար, երբ որ մենք стանում ենք հայտնություն Աստծո У հավատարմության нас будет մասին, уверенность մենք верить в կունենանք Него для чудес վստահություն и ответить на հավատալու молитвы. Աստծուն հրաշքների եւ նշանների համար։ Аминь. Откровение 12, 19, 11. Հայտնություն Откровение. 19:11 Аминь. Иисус назван. Это книга Откровения. Հայտնություն 19:11-ում Верный и գրված է, истинный. որ Հիսուսի անունն է հավատարիմ եւ ճշմարիտ։ Однажды Иисус, Он придет Մի օր Հիսուսը կգա на белой лошади. Понимаете, как правильно говорить? սպիտակ ձիու վրա, նա բելում կանյա։ And они будут шат. Они будут Եվ մարդիկ, որոնք կտեսնեն դա, կհրճակեն, верный, կասեն, истинный. հավատարիմ Господь, եւ ճշմարիտ Он Տեր։ придет. Նա եկավ, նա Наше գալիս է։ первое впечатление будет: Առաջին մեր տպավորությունը вау, Он верный. կլինի զարմանքը, որ նա Это հավատարիմ Его է։ природа. Ինչու որտեվ հավատարմությունը նրա էությունն է։ Аллилуйя. Люди, поэтому мы Եվ դրա можем быть համար уверены մենք сегодня, պետք է վստահ լինենք что мы այսօր, попадем на небеса. որ հաստատ գնալու ենք երկինք։ Не только потому, что мы верим в Бога, Ոչ միայն այն պատճառով, որ մենք հավատում но ենք потому Աստծուն, что Иисус, այլ Он որովհետև очень Հիսուսը верен. շատ հավատարիմ է։ Поэтому мы можем Եվ иметь դրա համար уверенность в մենք спасении сегодня. պետք է ունենանք վստահություն փրկված լինելու համար։ Аллилуйя. Аминь. Слава Богу. Слава Богу. Но я хочу посмотреть на некоторые места Писания, которые Ուզում եմ описываются верностью. միասին նայենք որոշ սուրբգրային համարներ։ Давайте прочитаем книга Луки. Ղուկաս От Լուկի, ավետարան, Ղուկասի 16 ավետարան, 16-րդ գլուխ, 11 до 12 стих. 11 եւ 12 խոսքերը։ Может быть, мы можем читать этого места. Միասին կարող ենք կարդալ։ 3 места Писания. Это 3 стиха. Верный в малом, Քչի многом մեջ верен. հավատարիմը։ Քչի մեջ հավատարիմը շատ բանի մեջ հավատարիմ Повторите կլինի։ за мне. Верим в малом, Քչի մեջ հավատարիմը во многом верим. շատ բանի մեջ հավատարիմ կլինի։ И не верный в малом, не верим в многом. Եվ քչի մեջ անհավատարիմը Аминь. Итак, если հավատարիմ չի вы լինի շատի մեջ։ в неправдном богатстве не были верны, кто
поверит вам истинное богатство. Այստեղ գրված է, որ եթե դու անիրավ մամոնայի մեջ հավատարիմ չեղար, ճշմարիտ հարստությունը ով կտա ձեր ձեռքը։ Und 12 стих. Есть Если чужим не было верни, кто даст вам ваше? Եթե օտար բանի մեջ դուք հավատարիմ չեղաք, ձերը ով կտա Я ձեզ։ хочу посмотреть на верным в малом, верным в деньгами, верным, чтобы служить другим. Ուրեմն ես ուզում եմ նայել 3 կետեր. Քչի մեջ լինել հավատարիմ, հավատարիմ լինել ֆինանսների հանդեպ եւ հավատարիմ լինել ուրիշների ծառայությանը։ Мы не будем верны многом, если мы не будем верны малым. Մենք չենք կարող լինել հավատարիմ шатի մեջ, եթե Бог քչի մեջ часто հավատարիմ չենք։ испытывает нас Շատ հաճախ Աստված малыми քննում է обязанностями, մեզ։ прежде чем говорит нам много. Քննում է մեզ տալով շատ փոքր պարտականություններ, որpիսի հետո կարողանա վստահել շատ Маленькая մեծ ответственность – это պարտականություններ։ ключ к большим возможностям. Գիտես, փոքրիկ պատասխանատվությունը բանալի է մեծ У հնարավորությունների нас համար։ пример Иосифа в Մենք Ветхом ունենք Завете. Հովսեփի օրինակը հին ուխտում։ Он вначале он был верен в дома Патифара, прежде Սկզբում чем Հովսեփը он мог править над страной Египта. մինչև դառնալ Եգիպտոսի կառավարիչ, նա սկզբում հավատարիմ важно եղավ быть պետապրեսի տանը։ Верным малым. Շատ կարևոր է լինել քչի մեջ Например, հավատարիմ։ в мою жизнь Бог сказал мне, Օրինակ իմ կյանքում եղել են Дэвид, դեպքեր։ там нет разницы, если ты будешь проповедовать перед малым людьми или многими людьми. Աստված ինձ ասում էր. Դեվիդ, տարբերություն չկա դու շատ լսարանի առաջ կքարոզես, թե քիչ մարդկանց Например, առաջ если у тебя կքարոզես։ есть кто-то дал тебе возможность проповедовать здесь сегодня. Օրինակ, եթե ինչ-որ մեկը քեզ տա հնարավորություն քարոզելու Это այստեղից, большая церковь сегодня. մեծ եկեղեցի է այստեղ։ Я знаю, если ты будешь делать хорошую подготовку, Եվ ես վստահ եմ, որ եթե քեզ вստահեմ падգամը, դու շատ լավ потому что это хорошая կպատրաստես, возможность. որովհետև լավ հնարավորություն Ты будешь ունես։ поститься, молиться, Դու ծոմ կվերցնես, много времени, կաղոթես, շատ ժամանակ Делать կանցկացնես եւ կպատրաստվես։ потому что есть много народов сегодня. Ինչու որտեվ շատ մարդիկ Это են так քեզ же լսելու։ Аллилуйя, много людей смотрят на нас сегодня. Եվ այսօր on-line շատ մարդիկ դիտում են մեզ։ Но если кто-то спросил тебя Բայց եթե ինչ-որ մեկը քեզ խնդրի, поделиться перед детьми, որpեսզի դու քարոզես փոքրիկ երեխաների только առաջ, 5 детей. եւ ընդամենը 5 երեխա Ты պիտի քեզ если լսի։ будешь Դու այդպես проповедовать ваши самые քրտնաջան, лучшие проповедь. քրտնաջան կաշխատես, որպեսզի լավագույն падգամը տաս։ Бог много раз испытал меня. Գիտեք, բազմիցս Աստված У меня были քննել է ինձ։ возможности проповедовать перед много людей. Եղել են հնարավորություններ ինձ համար շատ մեծ մարդկանց, շատ քանակությամբ մարդկանց առաջ քարոզել եւ քիչ մարդկանց Несколько лет առաջ։ назад я жил в Москве. Մի քանի տարի առաջ ապրում էի Մոսկվայում։ Один пастор, он пригласил Եվ меня на հովիվներից проповедь. մեկը ինձ հրավիրեց, որ ես քարոզեմ։ Я спросил его, сколько людей приходит в вашу церковь? Ասեցի, ձեր եկեղեցում քանի հոգի մարդ կա։ Он сказал, мне он 100. Ասեց 10։ Я думаю, он сказал, он сказал 10. Ասեց 10։ Я думаю, он сказал Есть. 110. Մտածեցի, որ 110։ Для меня это нормальная Ինձ церковь. համար մտածեցի, որ դա В բավականին։ Москве, если ваша церковь 100 человек, это Եթե большая церковь в Москве. Եթե քո եկեղեցին Մոսկվայում 100 հոգանոց է, դա Поэтому բավականին մեծ я եկեղեցի։ сделал очень хорошую подготовку. Եվ ես շատ լավ պատրաստվեցի, Потому что это 110 человек. որովհետև մտածում էի 110 հոգի ինձ Я պիտի молился, լսեն։ постился, я делал Ես хорошую աղոթում подготовку. էի, ծոմ էի վերցրել եւ լավ падգամ պատրաստեցի։ Как я приехал туда, Երբ որ гնացի այդ եկեղեցին, мы общались в его մենք доме. հաղորդակցվեցինք Հովվի հետ 11 часов, я сказал, пастор Джан, եւ ժամը 10-ին ասեցի Հովվի ջան, как ты мы пойдем на արդեն церковь? ժամանակն է, երբ են գնում եկեղեցի։ Дэйв, это Ասեց Դեվիդ, հենց սա է եկեղեցին։ 10 человек. Ընդամենը 10 հոգի են Я եկել։ сказал, ай-яй-яй-яй, только 10 человек. Ասեցի, ընդամենը 10 հոգի, Все равно я проповедовал. բայց միևնույն է ես Он քարոզեցի։ покаялся, пастор покаялся. Հովիվը ապաշխարեց, Бог մարդիկ благословил это ապաշխարեցին։ собрание. Было Աստված прекрасное собрание. օրհնեց այդ եկեղեցին, այդ ժողովը։ Аминь. Однажды, как-то я жил в Южной Африке. Եվ մի անգամ, երբ որ ապրում էի Հարավային Աֆրիկայում, Один пастор пригласил меня проповедовать его церковь. Это семью Бога церковь. Սիմիա Բոգա, Աստծո ընտանիք անունով եկեղեցի, Հովիվը հրավիրել էր, որ քարոզի։ Дэйв, я хочу
я хочу Асец. поехать на отпуск. Դեվիդ уզում եմ արցակուրտ գնալ։ Ты можешь проповедовать у нас на воскресенье? Կարող ես գալ Կիրակի օրը մեզ մոտ քարոզել։ Это был другой город. Եվ դա ուրիշ քաղաքում էր այդ եկեղեցին։ Я и Францис, мы Ես поехали եւ на машине. Ֆրանսիսը մեքենայով գնացինք այդ քաղաքը։ 140 километров туда. 140 կիլոմետր Это որ далеко. հասնենք այդ քաղաքը։ Բավականին Это как հեռու էր։ Արտաշատ до Вайк. Ոնց որ Արտաշատից վայք։ И как-то мы приехали туда. Երբ որ մենք հասանք այդ տեղը, У них есть очень красивый дом. շատ գեղեցիկ շենք էր։ Двери Դռները баց էին։ В этом воскресенье никто не Եվ այդ пришли. Կիրակի ոչ ոք չէր եկել եկեղեցի։ Яй-яй-яй. Только мы, я с женой. Ես եւ կինս էինք։ Все равно я сильно Բայց проповедовал. միևնույնն է ես քարոզեցի, Моя жена покаялась. կինս ապաշխարեց։ Ամեն. Ամեն։ Понимаете? Հասկանում եք։ Это также касательно вашей работы. Ձեր Вашей работы. աշխատանքին էլ է դա Ты վերաբերվում։ можешь сказать, Дэвид Джан, моя заработная плата очень-очень мало. Դու կարող ես ասել Դեվիդ ջան, իմ աշխատավարձը այնքան քիչ Я է։ хочу бросать вызов тебе. Բայց ես կոչ եմ անում քեզ։ Быть верным в Որ вашей դու работе. հավատարիմ լինես քո աշխատանքի մեջ։ Ты должен работать, как будет ваша работная плата $2000 в месяц. Դու պիտի այնպես աշխատես, ջանասիրաբար։ Կարծես քո աշխատավարձը ամսական $2000 Ты է։ знаешь, Бог будет, я верю, Бог Եվ будет գիտես, Աստված վստահ եմ, որ вашу заработную плату. բազմապատկի, կբազմացնի քո Бог, աշխատավարձը։ я верю, Бог сильно будет благословать Եվ свою работу. վստահ եմ, որ Աստված կօրհնի քո աշխատանքը։ Аминь. Ամեն։ Аллилуйя. Ваша заработная плата Здесь- не только зависит от вашей работы, это только зависит от Бога. Գիտես, որ քո աշխատավարձը կախված չի միայն քո աշխատանքից, այլ Աստծուց է կախված։ Аминь. Также люди, мы должны быть верными в наших местной церкви. Նաև շատ կարևոր է լինել հավատարիմ մեր տեղական եկեղեցում, Бог, Он ищет верных որովհետև верующих. Աստված փնտրում է հավատարիմ մարդկանց։ Может быть, у тебя есть не очень, у тебя есть маленькая ответственность сегодня. Գուցե այսօր եկեղեցում դու ունես շատ փոքր պատասխանատվություն։ Может быть, ты моешь простуды, Գուցե դու Они սպասք ես посуда. լվանում, սպասք ես լվանում, твой ответственность это чистить. կամ հատակն ես մաքրում, դա է քո Или պարտականությունը։ раздавать брошюры. Գուցե բրոշուրներ բաժանելն է քո Լուրի, դա պարտականությունը։ ключ, Բայց որ- գիտես, այս փոքրիկ պատասխանատվությունը բանալի է, Это ключ, чтобы переживать Божье благословение. որպեսզի дու ապրես մեծ օրհնությունները Աստծո։ Я и пастор Хачик, мы поехали на деревнях. Деревни. Ես եւ Հովիվ Խաչիկը գնացինք Վայոց ձորի գյուղերը, Это четверг, пятница и суббота. 5 շաբթի, ուրբաթ եւ շաբաթ օրերը այնտեղ էինք։ Одна деревня, где мы были. Եվ գյուղերից մեկում, որ մենք եղանք, Я заметил, как сильно Бог, Он благословит одной семье там. եւ ես նկատեցի, որ Աստված ինչքան է օրհնում այնտեղ մի ընտանիքի շատ է Первый օրհնում։ раз как-то мы проповедовали там. Առաջին անգամ, երբ որ մենք Они գնացինք были այնտեղ очень քարոզելու, бедными. Они նրանք очень бедные. շատ աղքատ էին։ Было мало людей, которые Շատ приходили. քիչ մարդիկ էին գալիս այդ տունը քարոզը լսելու։ сейчас Բայց հիմա Я замечаю ես разницу. տարբերություն եմ нկատում։ Бог благословляет их бизнес. Աստված օրհնել է իրենց բիզնեսը։ У них есть красивый дом сейчас. Նրանք այսօր ունեն гեղեցիկ տուն, Это очевидно, что Бог Եվ Божье благословляет их. որ Были Աստված хорошие օրհնում է помазанные նրանց։ собрания. Օծված պաշտամունք եղավ։ Ты знаешь почему? Գիտես ինչու։ Потому что они верны. Որովհետև նրանք հավատարիմ են։ Они постоянно платили их десятину. Նրանք միշտ հավատարիմ են եղել իրենց Они տասանորդի մեջ, служили Господу իրենք ծառայել են без Տիրոջը компромисса. առանց փողզիջումների։ Потому что они были верными. Ինչու, որովհետև նրանք հավատարիմ Я մնացին։ верю, Бог, Он дал им прорыв. Եվ Աստված իրենց տվեց առաջընթաց իրենց Даже կյանքի մեջ։ если мы ждем течение долгого времени, Նույնիսկ եթե մենք այսօր շատ երկար ժամանակ է որ սպասում я ենք, верю, ես հավատում եմ, Бог будет Որ дать тебе որ
прорыв. Աստված կտա քեզ առաջընթաց, դու կունենաս ճեղքում քո կյանքում։ Amen. Я верю, это важно. Ես հավատում եմ։ Luke 19:17. Это очень прекрасный место. Ղուկաս 19:17 Amen. Хорошо, добрый раб, за то, что ты в малом быть верен, возьми в управление 10 городов. Եվ նրան ասեց. Լավ, բարի ծառա, որովհետև քչումը հավատարիմ եղար, 10 քաղաքի վրա իշխանություն ունեցիր։ Amen. Хорошо, добрый раб, за то, что ты малым верен, возьми управление 10 городов. Այստեղ գրված է, որ քանի որ դու բարի ծառա, քչի մեջ եղար հավատարիմ, ես քեզ իշխանություն եմ տալիս 10 քաղաքների վրա։ Я верю, люди, если мы Ես հավատում будем եմ, верны եթե մենք լինենք հավատարիմ в наш город, մեր քաղաքի если мы մեջ, будем верны здесь, եթե մենք այստեղ լինենք հավատարիմ, Бог будет увеличивать нашу власть и влияние на наш կբազմացնի մեր город. հեղինակությունը, մեր ազդեցությունը մեր քաղաքի վրա։ Я верю, Бог, Он даст нам прекрасные возможности Ես վստահ եմ, որ Աստված կտա մեզ հիանալի հնարավորություններ, достигнуть неверующих, որպեսզի մենք հասնենք անհավատներին։ если мы будем верны Եթե в нашу մենք местную լինենք церковь. հավատարիմ մեր տեղական եկեղեցում։ Ամեն. Ամեն։ Не только это. Ոչ միայն դա, Я верю, это будет повлиять на наше вечное существование. նաև մեր հավատարմությունը կազդի մեր հավիտենական գոյության վրա, Однажды мы будем царствовать с որովհետև մի օր Иисусом. մենք пիտի թակավորենք В Հիսուսի հետ։ тысячелетное царствование Иисуса. 1000-ամյա թակավորության ժամանակ պիտի թակավորենք։ Сегодня это наш тренинг сегодня. Գիտես, այսօր մեր վարժեցումն է։ Бог, Он готовит нас Աստված մեզ վարժեցնում է, պատրաստում է, царствовать с Ним, царствовать որպեսզի մենք ունակ լինենք թակավորելու вечности. Ամեն։ Հիսուսի հետ հավիտենության մեջ։ Аллилуйя. Однажды Ամեն։ Մի Бог օր наградит нас в Աստված вечности. կպարգևատրի մեզ հավիտենության մեջ։ Аминь. Аллилуйя. Ամեն։ Если мы будем верными тому, что Бог сказал нам делать на земле, Եթե մենք հավատարիմ լինենք նրան, ինչ Աստված ասեց անելու երկրի мы վրա, будем царствовать с Иисусом в մենք вечности. կթակավորենք Հիսուսի հետ հավիտենության մեջ։ Наше главное призвание это не происходит здесь сегодня. Գիտես, մեր գլխավոր կոչումը այս երկրի вրա չէ, որ կատարվում է։ Наше главное Այլ призвание մեր гլխավոր կոչումը произойдет в պետք է вечности. տեղի ունենա հավիտենության Мы մեջ։ будем царствовать с Մենք Иисусом. կթակավորենք Հիսուսի հետ։ Аллилуйя. Հալելույա։ Это также Դա Аллилуйя. Но следующее это Հաջորդը։ верность с деньгами. հավատարմություն ցուցաբերել ֆինանսների հանդեպ։ Luke 16:11. Ղուկաս 16:11 Итак, если вы неправдым богатством не были верны, кто поверит вам истинное богатство? Արդ թե որ անիրավ մամոնայի մեջ հավատարիմ չեղաք, ճշմարիտ հարստությունը ով կտա ձեր ձեռը։ Что означает быть верными с финансами? Ինչ է նշանակում լինել հավատարիմ ֆինանսների մեջ։ Я предлагаю следующее. Ես առաջարկում եմ հետևյալը։ Наши финансы Մեր должны быть ֆինանսները в порядке. պետք է լինեն կարգ ու կանոնի Мы մեջ։ должны вернуть деньги, которые взяли взаймы. Մենք պետք է անպայման վերադարձնենք այն գումարը, որը ինչ որ մեկից պարտքով ենք վերցրել, Мы не позаимствовали деньги, որովհետև մենք պարտք ենք արել, и мы не вернем эти деньги. եւ մենք պետք է այն վերադարձնենք։ Если мы позаимствовали деньги, Եթե մենք պարտքով գումար ենք и у վերցրել, нас нет плана вернуть, եւ եթե դու ծրագիր չունես Էդի դեռևս դենգի- վերադարձնելու այդ գումարը, это означает դա мы նշանակում է, ворю. որ մենք գողանում ենք, Мы вори. մենք գողեր ենք։ Ай-яй-яй-яй-яй. Библия говорит, вор не
Աստվածաշունչն ասում է, որ գողերը Աստծո արքայությունը չեն մտնելու։ Осторожно, люди. Շատ զգուշ պիտի Мы լինենք։ должны быть верными Մենք со պետք է финансами. հավատարիմ լինենք ֆինանսների մեջ։ Аминь. Если ты должен вернуть деньги, Եթե դու ինչ որ մեկին պարտք ես եւ ты պետք է должен делать վերադարձնես, планы вернуть эти դու деньги. պետք է ծրագրավորես աստիճանաբար Потому что это վերադարձնելու, очень серьезный грех որովհետեւ դա շատ լուրջ перед Богом. մեղք է Աստծո առաջ։ Мы не хотим умереть и однажды предстать перед Մենք չենք ուզում Христом. մեռնել եւ մի օր կանգնել Քրիստոսի առաջ Он сказал, почему ты եւ Քրիստոսը ասի. украли эти деньги? Почему ты украли эти деньги? Ինչու ես գողացել այդ փողը։ Римлянам 13:8 говорится, Հռոմեացիս 13:8-ում գրված է. не оставайтесь должными никому ничем. Ասում է ոչ մեկին, ոչ մի բանի մեջ պարտք չմնաք։ Аминь. Номер 2. Հաջորդը։ Мы не должны жить выше нашего дохода. Մենք չպետք է ապրենք մեր եկամուտից бարձր։ Мы не մակարդակով։ покупаем вещи, которые мы не можем себе платить. Մենք չպետք է գնենք այնպիսի բաներ, որի համար Если հետո ваша չենք կարող работная плата վճարել։ мало, Եթե քո աշխատավարձը քիչ է, нельзя купить новый Mercedes-Benz. օրինակ դու չես կարող այդ դեպքում գնել նոր Mercedes-Benz։ Айо? Аминь. Այդպես չի։ Это также важность честности. Եւ շատ կարեւոր է լինել ազնիվ։ У нас есть предостережение в притчах 11, 13-11. Առակաց 13:11-ում Богатство от сущности истощается. Առակաց 13:11-ում գրված է, որ Իսկ- ունայնությամբ ժողոված ստացվածքը կպակասվի, И собирающий трудами բայց умножает его. քիչ-քիչ ժողովողը կշատացնե։ И я верю, здесь очень прекрасная истина. Ես հավատում եմ, որ սա շատ հրաշալի ճշմարտություն է։ Если мы трудимся Եթե усердие, մենք ջանասիրաբար աշխատում даже ենք, если заработная плата очень мало, նույնիսկ եթե աշխատավարձը քիչ է, Бог сильно будет умножать. Աստված կարող է нашу բազմացնել, заработная կարող է плату. շատացնել մեր Ամեն։ աշխատավարձը։ Это не количество вашей заработной платы, которое важно, чем важно перед Богом. Գիտես, քո աշխատավարձի չափը, քանակը կարևոր չի Աստծո Это առաջ, ваша работа, այլ քո աշխատանքն է դա։ ваш труд. Ձեր աշխատանքը, Аминь. ջանասիրաբար Если աշխատելը։ Он наблюдает, Եթե Աստված նկատի, что ты работаешь, որ դու աշխատում ես усердие, երանդով, Он будет благословить նա тебя. կորտնի քեզ։ Понимаете? Հասկանում եք։ Аллилуйя, аллилуйя. Слава Богу. Ух, отца, как нас. Извините. Хорошо. Я могу много говорить об этом, Կարող եմ դրա մասին շատ но խոսել։ следующее это Հաջորդը деяния, десятина и щедрость очень важны перед Богом. ընծան, տասանորդը եւ առատաձեռնությունը շատ կարեւոր են Աստծո Я не առաջ։ хочу говорить много об этом. Շատ չեմ ասի դրա մասին, Мои люди, բայց я слышал очень интересное свидетельство. շատ հետաքրքիր մի հատ վկայություն եմ լսել։ Это миссионер, который он живет в Австралии. Մի միսիոներ, որը ապրում է Ավստրալիայում, И его папа был апостолом. եւ նրա հայրը ապոստол, Апостол, он был как առաքյալ էր։ апостол. Много лет назад. Շատ տարիներ առաջ։ Он открыл много церквей в Շատ Австралии. եկեղեցիներ էր հիմնել նրա հայրը Ավստրալիայում։ Он ездил на машине на много городов. Եվ իր մեքենայով գնում էր, հասնում էր տարբեր Он քաղաքներ։ проповедовал, он Քարոզում էր, сильно работал. շատ էր աշխատում։ Но у него была проблема. Բայց խնդիր ուներ։ Он сказал Богу: Աստծուն ասաց. Бог, я очень много работаю. Տեր Աստված, ես շատ եմ աշխատում, Но пожертвований очень мало. բայց ընծաները շատ քիչ են։ Почему Ինչու։ они очень мало они дают? Ինչու մարդիկ քիչ են ընծայում։ И Бог сказал Եվ ему: Աստված նրան ասաց. Это потому что Որովհետև в твоем сердце քո սրտում есть деньги. դու փող ունես։ Аминь. И Бог сказал ему: Եվ Աստված նրան ասաց. если у тебя нет денег в вашем сердце, Եթե դու քո սրտում փող չունենաս, я положу деньги в ես այդ вашем փողերը кармане. կդնեմ քո գրպանի մեջ։ Аминь. Потому что это было его желание.
Որովհետև դա էր նրա ցանկությունը։ Nu, kijk on pakaalse op het hem. Երբ որ այդ մարդը ապաշխարեց, On bil svobodne od любви եւ к деньгам. արդեն азատ էր արծաթասիրությունից, այդ Бог սիրուց Бог փողի сильно հանդեպ, начал благословить ему Աստված с սկսեց деньгам. նրան շատ օրհնել։ Ամեն։ Ֆինանսապես։ Говори за меня. Ինձ այնց հետո ասա. Если у меня нет денег в моем сердце, Եթե իմ սրտում փող չկա, Бог положит деньги в моем Աստված карман. այդ փողերը կդնի իմ գրպանի մեջ։ Аллилуйя! Հալելույա։ Аминь. Ամեն։ Слава Богу. Также мы читаем, если вы не в неправдном богатстве не были верны, кто поверит вам истинное богатство? Գրված է, եթե դու անիրավ մամոնայի մեջ հավատարիմ չեղար ճշմարիտ հարստությունը, ով կվստահի քեզ։ Что вы думаете означает истинное богатство? Ինչ է նշանակում ճշմարիտ հարստություն։ Истинное богатство. Ճշմարիտ հարստություն։ Наше помазание Святого Духа, Սուրբ Հոգու օծությունն է դա, это наше призвание, դա մեր կոչումն է, наше служение, մեր ծառայությունն է, чудеса, знамения, հրաշքներն են, նշաններն են, присутствие Господа, Տիրոջ ներկայությունն է, движение Святого Духа. Սուրբ Հոգու շարժն է, Более того, եւ ավելին, это наши награды в небесах. դա մեր վարձքն է երկնքում։ Аллилуйя. Если мы верны с деньгами, Եթե մենք հավատարիմ ենք Бог, ֆինանսների Он մեջ, даст нам истинное Աստված կվստահի մեզ ճշմարիտ հարստությունը։ богатство. Аминь. Ամեն։ Я замечаю, что самые помазанных людей, Ես նկատել եմ, որ շատ օծված մարդիկ обычно они очень щедрые люди. սովորաբար առատաձեռն մարդիկ են։ Они свободны от любви к деньгам. Ազատ են արծաթասիրությունից, Они обычно много փողասիրությունից։ дают. Սովորաբար նրանք առատորեն են տալիս։ Аминь. Ամեն։ Хорошо. Аминь. Аллилуйя. Если мы будем верны с золотом на земле, Եթե մենք հավատարիմ լինենք ոսկու հանդեպ այս երկրի мы վրա, будем строить золотом в вечности. ապա հավիտենության մեջ մենք ոսկով կկառուցենք։ Аминь. Ամեն։ Но следующее Հաջորդը говорится Люк 16:12. Если вы чувством не были верны, кто даст вам ваше? Եթե օտար բանի մեջ հավատարիմ չեղար քոնը ով կտա քեզ։ Это верность тому, кто принадлежит другим. Դու պետք է հավատարիմ լինես ուրիշների առաջադրանքին։ Например, если мы верны Օրինակ, чему-то служению, Եթե Бог մենք даст нам наше собственное служение. հավատարիմ ենք ինչ որ մեկի ծառայությանը, Աստված կտա մեզ մեր ծառայությունը։ Если мы хотим найти наше призвание и служение, Եթե մենք ուզում ենք гтնել մեր կոչումը եւ ծառայությունը, найти кого-то, который Бог уже дал им служение. դու կարող ես գտնել мեկին, որը արդեն ունի այդ У нас есть ծառայությունը։ много примеров в Библии. Մենք ունենք շատ օրինակներ Աստվածաշնչում։ Иосиф, он служил, Елисея, он служил Илие. Եղիսեն ծառայում էր Եղիային։ Тимофей, он служил Павла. Տիմոթեոսը ծառայում էր Պողոսին։ Иисус Навин, он служил Моисея. Նավյան Հեսուն ծառայում էր Մովսեսին։ И все из них, Եվ они բոլորը нашли նրանք их призвание. գտան իրենց կոչումը։ Аминь. Ամեն։ Аллилуйя. Также мы должны быть верными нашей церкви. Նաև մենք պիտի հավատարիմ լինենք մեր եկեղեցու մեջ։ У нас есть очень серьезный стих. Մենք ունենք շատ լուրջ համար Սուրբ գրքում։ Это Евреям, 10 глава, Եբրայեցի 10-րդ գլուխ 25 стих. 25 խոսք։ Написано там: Այստեղ գրված է. не будем оставлять собрание своего. Եվ չթողնենք մեր իրար հետ հավաքվելը, ժողովելը։ Говорит друг друга. Կողքինի տասա։ Не Եվ будем չթողնենք оставлять մենք իրար собрание հետ հավաքվելը։ своего. Бог испытывает нашу верность здесь. Գիտես, Աստված քննում է մեր հավատարմությունը այստեղ։ Аминь. Ամեն։ Аллилуйя. Тем более, чем более усматривают приближение Оного. Եվ այնքան ավելի, որքան տեսնում ենք, որ օրը մոտեցած է։ Ты знаешь,
Я думаю о Ноа и как-то он построил ковчег. Գիտես, ես մտածում եմ Նոյի մասին, երբ որ նա կառուցում էր տապանը։ Он построил ковчег, чтобы защитить его семью Նա կառուցեց տապանը, որպեսզի պաշտպանի իր ընտանիքը от суждения Бога. Աստծո դատաստանից։ Сейчас у нас есть духовный ковчег. Եվ այսօր մենք ունենք հոգևոր տապանը։ Что наш духовный ковчег Որն է сегодня? մեր հոգևոր տապանը այսօր։ Ցերկը։ Церковь. Եկեղեցին։ Это отношение с братьями и Դա сестрами. մեր վերաբերմունքն է, մեր Это հաղորդակցությունն է наше մեր место եղբայրների հանդեպ։ безопасности. Դա մեր ապահովության, անվտանգության վայրն է։ Потому что я верю, Бог Ես скоро վստահ եմ, որ будет судить этот мир. Շուտով պիտի դատի այս աշխարհը։ Аминь. Наше самое безопасное место это. Ամենաապահով вայրը մեզ համար եկեղեցին է։ И если мы будем верны Եվ եթե մենք мնանք հավատարիմ к нашим местной церкви, մեր տեղական եկեղեցու մեջ, Бог будет защищать Աստված нас. անպայման կպաշտպանի մեզ։ Аминь. Ամեն։ Псалом 92, 14 и 15 мы читаем. Սաղմոս 92-ի 14-15-ում Наши մենք дони կարդում ենք, в дом Господом, Տիրոջ տան մեջ տնկվածները они светут в дворах Бога. Աստծո դռներումը կբուսնեն, Они плодовиты, նրանք պարարտ, сочные и свежие. հյութալի եւ թարմ կմնան։ Аминь. Это Аминь. наш дом. Մեր տունն է սա։ Это не церковь Хачика. Դա Հովիվ Խաչիկի Это եկեղեցին չէ, дом Господом. այլ դա Տիրոջ տունն է։ Мы не только приходим сюда. Մենք ոչ միայն որպես այցելու ենք գալիս Это այստեղ, наш собственный дом. այլ դա մեր սեփական տունն է։ Аллилуйя. И Ամեն։ если мы будем верны здесь, Եվ եթե մենք մնանք հավատարիմ мы այստեղ, будем плодовиты, մենք պտղաբեր կլինենք, сочные и свежие. հյութալի կլինենք, Հալելույա։ պարարտ։ Аминь. Ամեն։ Слава Богу. Окей, некоторые других местописания. Որոշ սուրբգրային համարներ եմ ուզում տալ 2 ձեզ։ Тимофея, Երկրորդ Տիմոթեոս, 2 глава, 2 стих. Երկրորդ Տիմոթեոս, երկրորդ գլուխ, երկրորդ խոսք։ Павел писал, Պողոսը գրում է։ он сказал Тимофею, Տիմոթեոսին ասում է. что слышал от меня при многих свидетелях, Այն բաները, որ ինձանից լսեցիր շատ վկաներով, то передай верным людям, հանձնիր հավատարիմ մարդկանց, который был бы способны и других научить. որոնք կարող են կամ ունակ կլինեն ուրիշներին сովորեցնել։ Бог, Он не ищет способных людей. Նա ունակ մարդկանց չի փնտրում, Может Աստված быть, չի ты можешь փնտրում очень ունակ хороший, մարդկանց։ ты умеешь способность проповедовать сегодня. Գուցե դու շատ լավ ունակություն ունես քարոզելու, Это не очень важно перед Богом. բայց կարևոր չի այդ ունակությունը Աստծո Он առաջ։ ищет Աստված верных փնտրում է людей. հավատարիմ не մարդկանց, способных людей. ոչ թե ունակ, այլ հավատարիմ մարդկանց։ Аминь. Ամեն։ Аллилуйя. Поэтому верность – это дверь, через которую мы выходим в наше призвание и служение. Հավատարմությունը դուռ է հանդիսանում, որի միջով մենք մտնում ենք մեր կոչման եւ ծառայության Если ты մեջ։ хочешь, чтобы Бог показал тебе твое призвание, быть Եթե դու верным. ուզում ես, որ Աստված ցույց տա քեզ քո կոչումը, եղիր հավատարիմ։ Аллилуйя. Ամեն։ Верность также Հավատարմությունը дает нам платформу для Նույնպես- обучения других. Для обучения. դրա կավո։ Для обучения других. Հա, հավատարմությունը մեզ հիմք է տալիս, որպեսզի մյուսներին սովորեցնենք։ Например, если я буду верен давать десятину, я Օրինակ, смогу եթե учить ես о հավատարիմ десятине. լինեմ տասանորդի մեջ, ես կարող եմ սովորեցնել տասանորդի մասին։ Аллилуйя. Аминь. Ամեն։ Слава Богу. То, что мы делаем, дает нам помазание и способность учить других. Այն ինչի մեջ, որ մենք կանք, մեզ ունակություն եւ օծություն է տալիս, որ սովորեցնենք И третьих, ուրիշներին։ мы должны быть верны другим, Հաջորդը։ если мы хотим, чтобы другие были верны нам. Մենք պետք է հավատարիմ լինենք մարդկանց, եթե уզում ենք մարդիկ հավատարիմ լինեն մեր հանդեպ։ Аминь. Ну, до конца концов, я хочу читать Եվ վերջապես уզում եմ ընթերցել Откровение 3 глава, 8 стих. Հայտնության գրքից Это церковь в Филадельфии.
Երրորդ գլուխ 8-րդ խոսք Փիլադելփիայի եկեղեցուն ուղված Иисус говорит, Խոսքերը. верной церкви Филадельфия. Նա Это верная церковь. Հիսուսն ասում է, որ այս եկեղեցին հավատարիմ էր։ Может быть, давайте прочитаем это место. Եկեք միասին կարդանք։ Я читаю медленно. Դանդաղ եմ կարդում։ Иисус сказал им, Հիսուսն ասաց նրանց. знаю твои дела. Գիտեմ քո գործերը։ Бог, Он знает наши дела. Աստված գիտի յուրաքանչյուրիս գործերը։ Он наблюдает на нас сегодня. Նա հետևում է մեզ այսօր։ Он смотрит на наше сердце сегодня. Նա нայում է մեր սրտին Он այսօր։ знает точно, что происходит, Նա հստակ գիտի, происходит թե здесь. ինչ է տեղի ունենում Он այստեղ։ знает все. Նա ամեն բան գիտի։ Аллилуйя. Он сказал, Եվ նա ասում է. я отворил перед тобой дверь. Ահա քո առաջին մի բացված դուռ դրեցի։ Я отворил перед тобой дверь. Ես քո առջև դուռ եմ բացել։ Хорошую возможность. Լավ հնարավորություն եմ տվել։ Почему? Ինչու։ Он сказал, нет, и никто не может затворить ее. Եվ նրան ոչ ոք չի կարող փակել։ Государство Армения не может затворить эту дверь. Հայաստանի հանրապետության պետականությունը չի կարող Ադրբեջան, փակել они не могут առջև затворить դուռը։ эту дверь. Ադրբեջանը չի կարող փակել այդ դուռը։ Неверующие, они не могут затворить эту дверь. Դու հավատում ես, որ անհավատ մարդիկ չեն կարող փակել այդ դուռը։ Потому что Бог сказал, я открыл перед Որովհետև тобой Աստված дверь. ասում է, ես եմ բացել այդ դուռը քո առջև։ Аминь. Ամեն։ Почему? Ինչու։ Ты имеешь, ты не много имеешь силы. Ասում է, որովհետև դու քիչ зорություն ունես։ Это не потому, что ты очень сильный. Դա նրա համար չի, որ դու շատ Или զորավոր ты очень ես способный. կամ շատ ունակ ես։ Это потому, что вы Այլ очень որովհետև верный. դու շատ հավատարիմ ես։ Даже если мы не очень сильный, Նույնիսկ եթե քիչ никто զորություն не ունես, может затворить этот дверь ոչ перед ոք нами. այդ դուռը չի կարող փակել մեր առջև։ Он сказал, ты сохранил слово мое. Եվ Հիսուսն ասում է այստեղ, որ դու իմ խոսքը То, что я պահեցիր։ сказал вам, Այնինչ ես ձեզ ասեցի, вы делали. դուք արեցիք իմ ասածը, Аминь. Потому что верные люди, они послушные որովհետև люди. հավատարիմ մարդիկ միշտ հնազանդ են։ Если Бог скажет нам что-то, мы сделаем это. Եթե Աստված մեզ ինչ-որ բան ասի, մենք կանենք դա։ Он сказал, Եվ նա ты ասում է. не отрекся имени моего. Եվ իմ анունը ջուրացար։ И люди, это очень Եվ դա важно. շատ կարևոր է։ Это значит, они не стыдились признавать свою веру во Христе перед другими. Դա նշանակում է, որ այդ մարդիկ չէին ամաչում իրենց հավատքը դավանել մարդկանց առջև։ Поэтому одно из самых высоких качеств верности Հավատարմության բարձրագույն որակավորումներից մեկը это исповедовать Иисуса перед людьми. Հիսուսին դավանելն է մարդկանց առաջ, Հիսուսի Ամեն մասին խոսելն է верные մարդկանց люди, առաջ։ они Հավատարիմ постоянно մարդիկ исповедовать նրանք Иисуса перед միշտ людьми. խոսում են Հիսուսի մասին մարդկանց առաջ։ Они ищут все возможности привлекать людей к Христу. Նրանք օգտագործում են բոլոր հնարավորությունները, որպեսզի բերեն մարդկանց Քրիստոսին։ Это наше переживание сегодня. Արդյոք մենք այդպեսին ենք Это այսօր։ важно, люди, Սա շատ կարևոր է, чтобы мы использовали все возможности, որպեսզի что у нас մենք есть. օգտագործենք բոլոր հնարավորությունները, որ մեզ Привести տրված людей են, к Христу. որպեսզի բերենք И մարդկանց если мы Քրիստոսին։ будем сделать так, Եվ եթե մենք այդպես անենք, я верю, վստահ եմ, հավատում Бог եմ, будет открыть որ прекрасные Աստված двери կբացի перед մեր առջև հրաշալի դռներ։ Он даст нам прекрасные возможности Նա կտա մեզ հիասքանչ հնարավորություններ проповедовать, служить Ему. քարոզելու եւ ծառայելու։ Аминь. Ամեն։ Аллилуйя. Бог, Он даст нам много замечательных возможностей, как мы будем верны. Եթե մենք լինենք հավատարիմ, Աստված մեզ կտա հիասքանչ հնարավորություններ։ Это должен иметь очень высокий приоритет в нашей жизни. Դա պետք է լինի առաջնայինը քո կյանքում։ Բարձրագույն Привести առաջնությունը պետք է լինի դա, Грешников к Христу. որպեսզի մեղավորներին բերես Аминь. Քրիստոսին։ Это должна быть очень важная цель в нашей жизни. Սա պետք է լինի քո կյանքի կարևորագույն նպատակը։ Но величайшая награда Մեծագույն պարգևը
будет однажды как-то мы встретимся Иисуса в Մի օր կլինի вечности. մեզ համար, երբ որ հանդիպենք Հիսուսին հավիտենության մեջ, Как-то Он будет обнимать нас. երբ որ նա գրկի մեզ, Und Он будет сказал нам. նա կասի մեզ, Он говорит нам. նա կասի մեզ, Верный, добрый и верный раб. բարի եւ հավատարիմ ծառա։ Представь себе, однажды Պատկերացրու մի օր ты попадешь на небеса. դու կգնաս երկինք, Ты будешь встретить Иисуса. կհանդիպես Հիսուսին Что Он скажет եւ тебе? պատկերացրու ինչ կասի Հիսուսը քեզ։ Добрый и Բարի верный раб. եւ հավատարիմ ծառա։ Это будет, я верю, самые прекрасные переживания. Ես կարծում եմ, որ դա կլինի ամենակարևոր, ամենահիասքանչ згадումը, որ երբևիցե մենք ունեցել ենք։ Аллилуйя в вечности. Аминь. Հավիտենության մեջ կլինի դա։ Аллилуйя. Мое последнее слово для тебя сегодня. Վերջին խոսքս, որ ունեմ քեզ համար այսօր, Это Откровение, 2 глава, 10 стих. Հայտնություն 2-րդ գլուխ 10-րդ խոսք։ Скоро я улетаю. Շուտով ես արդեն վերադառնալու Я եմ не знаю, как я եւ չգիտեմ приеду в նորից следующий երբ раз. կգամ ձեզ մոտ, Мы не знаем, что произойдет в будущем. որովհետեւ ապագայում ինչ տեղի կունենա, մենք անտեղյակ ենք, չգիտենք։ Может быть, это мой последний проповедь. Գուցե այսօր իմ վերջին падգամն է Но я ձեզ, надеюсь, что мы еще раз բայց мы ես можем հույս ունեմ, որ նորից приехать. կհանդիպենք։ Аминь. Но мы не знаем, люди. Բայց չգիտենք մենք։ Но если ты, Дэвид, тот самый важный слово, которое ты можешь дать мне сегодня. Դեվիդ, ո՞րն է ամենակարևոր խոսքը, որ այսօր ուզում ես ինձ տալ։ Это Откровение 2 глава, Գրված 10 է стих. հայտնություն 2-րդ Будь գլխում, 10-րդ верен խոսք։ до смерти. Վերջին հատվածն է. Հավատարիմ եղիր մինչև Иисус հիմա։ сказал, и дам тебе Ев. венец жизни. Կյանքի պսակը կտամ քեզ։ Аминь. Ամեն։ Однажды все из нас мы будем в вечности. Մի օր բոլորս էլ լինելու ենք հավիտենության մեջ։ Аминь. Поэтому цены мы платим на земле, чтобы быть верными. Եվ դրա համար այն գինը, որ մենք вычарում ենք երկրի վրա, Не հավատարիմ может լինելու համար, сравниться с великой наградой, չի которую կարող համեմատվել այն մեծ վարձքի հետ, мы однажды որը մենք получим մի в օր вечности. կստանանք հավիտենության մեջ։ Однажды Бог Он наградит нас. Մի օր Աստված կպարգևատրի մեզ։ Если это трудно быть верным сейчас, Եթե հիմա քեզ համար դժվար է если мы լինել должны հավատարիմ, пожертвовать быть верными, եթե դու պիտի գին վճարես, որպեսի լինես Однажды հավատարիմ, Бог Он ապա наградит իմացիր, нас որ մի օր Աստված քեզ կպարգևատրի в небе. երկնքում։ Аминь. Ամեն։ Аллилуйя. Верность – это из самых важных ключей. Это один из самых важных ключей к Царствию Божию. Հավատարմությունը կարևորագույն բանալիներից մեկն է Աստծո թագավորություն մտնելու համար։ Но мой последний смысл. Վերջին միտքս Это из-за верности Бога, Աստծո հավատարմության պատճառով է, что ты пришел сегодня. որ այսօր դու այստեղ ես եկել։ Может быть, есть кто-то здесь. Գուցե այսօր այստեղ կա ինչ-որ մեկը, Ты не знаешь, что произойдет, если ты умрешь. որը տեղյակ չի ինչ կլինի, երբ որ նա մահանա։ У тебя нет уверенности в Եվ спасении. դեռևս դու վստահություն չունես, արդյոք փրկված И ես։ кто-то пригласил тебя сюда. Եվ ինչ որ мեկը քեզ այսօր հրավիրել է Это այստեղ։ из-за верности Бога. Եվ դա եղել է Աստծո Потому հավատարմության что Бог շնորհիվ, хочет дать тебе որովհետև Աստված ուզում է տալ քեզ возможность հնարավորություն, отдать свою жизнь որ քո Христу. կյանքը ընծայես Քրիստոսին։ Однажды ты умрешь. Մի օր դու կմեռնես։ И перед вами только две пути. Քո առջև դրված են երկու ճանապարհ։ Либо ты попадешь в ад. Կամ դու կգնաս դժոխք։ Библия говорит, это очень ужасное место. Աստվածաշունչը нկարագրում է, որ դա Это место, սարսափելի где վայր է։ люди, они постоянно Մի страдают. վայր է, որտեղ մարդիկ մշտապես տառապում են։ Там нет выхода, Այնտեղ ելք չկա, там нет Бога, այնտեղ Աստված там нет չկա, надежды. այնտեղ հույս И չկա։ ты будешь жить там навсегда. Եվ հավիտենապես դու կմնաս դժոխքում։ Это осуждение Бога. Եվ դա Աստծո դատապարտությունը կլինի։ Но Иисус, Բայց Հիսուսը Он испытывал на кресте. այն ինչ ապրեց խաչի վրա, Он сильно страдался на кресте для նա тебя. տառապեց քո փոխարեն խաչի վրա։
Он заплатил полную цену, Նա ամբողջական լիարժեք գինը чтобы վճարեց, спасти тебя от որպեսզի քեզ փրկի ада. դժողքից։ Amen. И если ты веришь в Եթե Него, դու հավատում ես Հիսուսին, если ты отдаешь твою жизнь к Нему, եթե դու քո կյանքը տալիս ես Հիսուսին, ընծայում ես Հիսուսին, все, которые верующие в Него, Աստվածաշունչը ասում է, որ նրան հավատացողները он даст им дар вечную жизнь. կունենան հավիտենական կյանքի պարգևը, Աստված Вечная կտա жизнь. նրանց։ Հավիտենական կյանքը Это прекрасная жизнь. հրաշալի կյանք է, Это небо. երկինքն է դա, Это место радости. ուրախության վայր է, Это место, где Иисус, Он живет. մի տեղ է, որտեղ բնակվում է Ты Հիսուսը։ будешь с Богом, ты будешь с Иисусом навсегда. Եվ մշտապես հավիտյան դու կլինես Հիսուսի И հետ։ сегодня Եվ այսօր у тебя есть դու возможность ունես հնարավորություն покаяться, ապաշխարելու, дать твою жизнь քո Христу. կյանքը տալու И Քրիստոսին։ я хочу пригласить Եվ тебя ուզում сюда եմ քեզ сегодня. հրավիրել։ Я не могу спасти тебя. Ես ինքս քեզ չեմ կարող Только փրկել։ Бог может делать так. Միայն Աստված կարող է И փրկել։ если ты чувствуешь сегодня Եթե դու այսօր զգում ես присутствие Святого Духа, Սուրբ Հոգու ներկայությունը, если ты знаешь сегодня եթե դու գիտես в своем сердце, քո սրտում, что ты должен отдать свою жизнь որ Христу, դու պետք է քո кյանքը տաս Քրիստոսին, я хочу пригласить тебя, ուզում եմ որ դու գաս առաջ։ и мы хотим помолиться Մենք за ցանկանում вас. ենք աղոթել ձեզ համար։ Это время урожая сегодня. Այսօր հունցքի ժամանակն է։ Бог, Он здесь сегодня. Աստված այստեղ է, ներկա է։